Ջրաբեկ դատարանի քաղաքացիական պալատի նախկին դատավոր Սուրեն Անտոնյանը Հայաստանում առաջին դատավորն է, որի լիազորությունները բարձրագույն դատական խորհուրդը դադարեցրեց մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճռի հիման վրա։ Խորհուրդը, քննելով արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանի միջնորդությունը, որոշել էր բավարարել այն էական կարգապահական խախտման հիմքով։ Նման վարույթը պետք է բացառվեր առհասարակ և ուսումնասիրության արդյունքում, եթե օրենսդրությամբ նախատեսվածա, որ մի հետ վճիրը առիթ է կարգապահական վարույթ առուցելու, ուսումնասիրության արդյունքում նախարարությունը պետք է դրանում բավարարվեր։ Մի քանի ասպեկտներ կան, որ առհասարակ մեր երկիրը առաջանգել բոլորից վատ առումով, որովհետև մի հետի վճիրների հիման վրա մեր պետական դատավորի նկատմամբ կարգապահական վարույթ առուցելը դա նոնսենս է, չկա աշխարհում նման բան, մենք ուղղակի ծիծաղելի վիճակում ենք։ 14 տարի դատավոր աշխատած Սուրեն Անտոնյանի դեպքում կիրառվել է այն առավելագույն շեմը, որով դատավորները դատական օրենսգրքի համապատասխան հոդվացի հիման վրա կարող են պատասխանատվության ենթարկվել իրենց կայացրած վճիռների համար։ Բացվել է Պանդորայի սև արկղը, և չի կարող արդարադատության նախարարը խուսափել քրեական վարույթներով, քրեական արդարադատության հետ կապված մի հետ վճիռներով հետ կապված արձագանքներից անպայման լինելու է, հաղորդումներ են լինելու, և եթե հաղորդումներ չլինեն, ապա իր կողմից արձագանքներ չլինեն, այդ հաղորդումների հիման վրա այլևս ինքը պարտավոր է գործողություններ կատարել կամ պատճառաբանված, անպայման պատճառաբանված վարույթներ հարուցվի կամ մերժի, որովհետև ստացվում է ընտրովի վերաբերմունք, որը ոչ այլ ինչ է, քան պաշտոնյական դիրքի կամ չարաշահում կամ անպայման։ Արդարադատության նախարարի կողմից դատավորների նկատմամբ կարգապահական վարույթներ հարուցելու լիազորությունը խնդրահարույց է որակել նաև դատավորների Եվրոպական միությունը, օրեր առաջ կառույցը բանաձև հայտարարություններ ընդունել շեշտելով պետության գործադիր իշխանության մաս կազմող արդարադատության նախարարին նման լիազորության ընձեռումը վտանգում է դատավորների անկախությունը։ Դատավորների Եվրոպական միությունը լիովին անընդունելի է համարում վերջերս իրականացվող քայլերը, որոնք ուղղված են դատավորների արդարադատության համակարգի գործունեության վերաբերյալ հրապարակային արտահայտվելու, ցանկացած տեսակետ կամ մտահոգություն արտահայտելուց զերծ պահելու։ Դատավորների Եվրոպական միությունը դատապարտում է կարգապահական վարույթների նման բացահայտ չարաշահումները, որոնք միտված են զսպելու դատական համակարգի գործունեությանը վերաբերող հարցերում քննադատական խոսքնչեցնելու դատական իշխանության ներկայացուցիչների արտահայտվելու խոսքի ազատության իրավունքի իրացումը։ Այս մասին պարբերաբար հազանգում են հենց իրենք դատավորները, հայտարարելով իրենց հրապարակային ընդվզումից հետո իշխանության կողմից թիրախավորվում են։ Այս պատճառով այսօր բարձրագույն դատական խորհրդում, այսպես ասած, մեղադրյալի աթոռիներ հայտնվել դատավոր Դավիթ Հարությունյանը։ Այսօր մեկնարկած նիստի քննությունը սկսվեց դռնփակ։ Հարությունյանի մասով ևս վարույթը հարուցվել է հրապարակային արտահայտած գնահատականների համար, սա ճնշում է, հայտարարում է դատավորը։ Կարեն Անդրեասյան եւ Գրիգոր Մինասյանը ոչ թե միտում ունեն, այլ հստակ նպատակ։ Ինչու՞։ Որը շարունակական քայլերով իրականացնում են։ Ինչ են ուզում վերջնական արդյունքում ստանան։ Խոսքի ազատության սահմանափակում դատավորների ազատ արտահայտվելու դատական իշխանության վերաբերող հարցերից խոսելու, ձեռք պահելու ցանկություն։ Իրավունքի փորձագետ Հասմիկ Հարությունյանը նշում է, մի կողմից կարծիք հայտնելը չի կարող դատավորի կարգապահական միջնորդության առիթ հանդիսանալ, մյուս կողմից մեջբերում այս հարցի շուրջ Վենետիկի հանձնաժողովի արտահայտած դիրքորոշումը։ Երևույթներին սկզբունքների անդրադառնալը, հա, դատական իշխանության, դատավորներին առնչվող հարցերի մասին խոսելը, խնդիրներ բարձրաձայնելը, որպես այդպիսի չպետք է կարգապահական պատասխանատվության կարգապահական վարույթների հանգեցնի։ Նշել էր, որ քանի դեռ X երկրում գործող էթիկայի կամ կարգապահական հարցերով հանձնաժողովները չեն հասել անկախության, լիարժեք ազատ գործելու վիճակին, որը թույլ կտա խոսել իսպար բանի, կորպորատիվ շահի սպասարկման, հա, ռիսկերի բացակայության մասին, գործադիրի կողմից վարույթներ հարուցելու հնարավորությունը դիտարկվում է ընդունելու տարբերակ, քանի դեռ այդ կորպորատիվ շահի սպասարկման ռիսկերը չեն վերացել։
Արդարադատության նախարարությունը վարույթներ հարուցելու միջնորդություն ուղարկում է, սակայն վերջնական որոշում կայացնողը չէ, նշում է Հարությունյանը։ Այնինչ նորություն չէ, որ նախարար Գրիգոր Մինասյանը եւ Կարեն Անդրեասյանը բավականին մտերիմ հարաբերություններ ունեն։ Արդյոք սա չի կարող որոշիչ դեր ունենալ։ Սա իշխանություններին, բարձրագույն դատական խորհրդին պետք է մտածելու վարքագծի վերանայման հետագայում կշկմբելու նման մոտեցումները վերացնելու համար կարևոր ազդակ պիտի լինի, որ ինչպես է ստացվում, որ գործադիրի ներկայացուցիչը դառնում է ԲԴԽ անդամ եւ ընտրվում է նախագահ, այն դեպքում լինելով նաեւ որպես կուսակցական ներկայացուցիչ։ Սրանք հարցեր են, որ չեն կարող շրջանցել, եւ սրանք այն հարցերն են, որ իսկապես կարող են մեկնաբանման տեսանկյունից ազդել այդ հնարավոր ազդեցությունների վրա։ Նախկին դատավորը հավելում է, բացի այդ, Մինասյանը եւ Անդրեասյանը նաեւ գործընկերներ են, ինչն ավելի խնդրահարույց է դարձնում իրավիճակը։ Կարեն Անդրեասյանը եւ Գրիգոր Մինասյանը 2012 թվականին հիմնադրել են AM իրավաբանական ընկերություն սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը, որի տնօրենը Անդրեասյանի կինն է, 40% բաժնի մասով, մնացածը Մինասյանին էր պատկանում, մինչև նախարարի պաշտոնում նշանակվելը։ Անտոնյանը նշում է, այս հիմքով իր մասով վարույթի քննության ընթացքում իրենք ինքնաբացառ են ներկայացրել։ Այս երկու սուբյեկտը իրար հետ ունեն տնտեսական շահ։ Եվ հետաքրքիր է, որն է այս տնտեսական շահը կապված է այն ոլորտի հետ, որի նկատմամբ նրանք վերահսկողություն են իրականացնում։ Տնտեսական շահով կապված երկու սուբյեկտ, մեկը վարույթ է հարուցում, մեկը զբաղվում է դրա ճակատագրով։ Սա ևս նոնսենս է, որը մեր երկրին էլի պատիվ չի բերում։ Եվ այս ճանապարհով հնարավոր չի նույն այդ վարույթներով արված եզրահանգումների հետ կապված ասել, որ ինչ ճակատագիր կունենան սրանք, իմ կարծիքով լեգիտիմության լուրջ խնդիր ունեն։ Դատավորների Եվրոպական միությունը լիովին անընդունելի է համարում իրականացվող քայլերը, որոնք ուղված են դատավորների արդարադատության համակարգի գործունեության վերաբերյալ հրապարակային արտահայտվելու ցանկացած տեսակետ կամ մտահոգություն արտահայտելուց զերծ պահելուն։ Իրավունքի մասնագետ Հասմիկ Հարությունյանը սակայն նկատում է, դատավորներն այսօր ավելի քան անկաշկանդ են։ Դատավորների միության կողմից նման վարքագիծ ցուցաբերելը, ակտիվ լինելը, խնդիրներ բարձրացնելը իրականում չեզոքացնում է նաև որով մասով այն կասկածները, մտահոգությունները, որոնք որ կան անկախության մասով, որովհետև փաստացի նշանակում է, որ դատավորները կամ միությունը որպես խումբ գործում է անկաշկանդ, ինչը շատ ողջունելի եմ ես համարում, եւ սա մտածելու տեղիք է տալիս հնարավոր միջամտությունների, անկախության առնչությամբ առկա ռիսկերի մասով։ Սա մի երևույթ է, որը երկու կարծիք չի կարող լինել, չէ՞։ Պետք է դատավորները նման հնարավորություն ունենան եւ այդ իրավունքը իրացնեն, չպետք է որևէ ռիսկ լինի, որ կենթարկվեն հետապնդումների, կհարուցվեն կարգապահական վարույթներ եւ այլն եւ այլն։ Միայն անցնող 6 ամիսների ընթացքում բարձրագույն դատական խորհուրդ կարգապահական վարույթ հարուցելու 13 միջնորդություն է ներկայացվել, որից 11-ը խորհուրդ է ուղարկել արդարադատության նախարարությունը, 2-ը դատավորների ընդհանուր ժողովի էթիկայի եւ կարգապահական հարցերի հանձնաժողովը։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի ընթացքում խորհուրդ է ներկայացվել վարույթ հարուցելու 7 միջնորդություն, այս դեպքում ևս մեծ մասը նախարարության կողմից։ Այդ ժամանակ նախարարի պաշտոնը զբաղեցնում էր այս պահին խորհուրդը ղեկավարող Կարեն Անդրեասյանը, որն այսօր հայտարարում է, զտում է իրականացվում։ Մենք մեր մաքրումը, մեր զտումը, մեր աշխատանքի բարելավումը կանենք ինքներս, ինչպես դա թույլ է տալիս սահմանադրությունը, մենք մեր աշխատանքը լավացնելով եւ մենք մեր պայքարը տանելով։ Արդյոք Կարեն Անդրեասյանի եւ Գրիգոր Մինասյանի կողմից դատական համակարգում իրականացվող, այսպես ասած, մաքրումը կշարունակվի, եթե հաշվի առնենք, որ դատավորների Եվրոպական միությունը կոչ է արել Հայաստանին վերանայել այն գործերը, վարույթները, որոնք նախաձեռնվել են արդարադատության նախարարի կողմից կարգապահական վարույթ հարուցելու լիազորությունների չարաշահմամբ։ Այս հարցի պատասխանն առայժմ արկախված է մնում։